Պարոն վարչապետ, մեր տարածաշրջանում ճանապարհների ենթակառուցվածքների ապաշրջափակման համատեքստում Գերմանիան ինչ ներդրում կարող է ունենալ հայ-թուրքական սահմանի բացման գործում։ Կանցլերը նաև այդ մասին ընդգծեց ասուլիսի ժամանակ, կարծես։ Ну, էլի հազար ներողություն եմ խնդրում 10 անգամ, որ ես դիտարկում անում եմ, իրականում խոսքը Հայաստան-Թուրքիա սահմանի մասին է, որովհետև մենք հայ-թուրքական սահման գոյություն չունի ուղղակի։ Կա Հայաստան-Թուրքիա սահման։ Գիտեք ինչ, սահմանի բացումը, բայց նաև ցանկացած երկկողմ հարաբերություններում միջազգային մթնոլորտը շատ կարևոր է։ Շատ կարևոր է, որ միջազգային հարաբերություններում միջազգային գործընկերները ստեղծում են մթնոլորտ, երբ որ այդ քայլի հասունացմանը նպաստում են, եւ նաև այս առումով թե Գերմանիան, թե մյուս երկրները իհարկե իրենց աջակցությամբ, գործընթացին աջակցությամբ, գործընթացի նկատմամբ հետաքրքրվածությամբ, ի միջի այլոց ասեմ ձեզ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը եւ սահմանի բացումը հիմա բոլորովին ուրիշ համատեքստ է ստացել, որովհետեւ նաև Խաղաղության խաչմերուկի եւ TRIPP ուղի նախագծի շրջանակներում հիմա Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը նշանակում է Կենտրոնական Ասիայից Եվրամիություն երկաթուղային կապի հաստատում, եւ ոչ միայն երկաթուղային, ավտոտրանսպորտային կապի հաստատում, նշանակում է նոր խողովակաշարերի հնարավորություն, նշանակում է նոր էլեկտրահաղորդման գծերի շարունակության հնարավորություն։ Մենք խոսում ենք կանաչ ջրածնի մասին։ Այսօր ինձ համար վերջնական համոզմունք ձևավորվեց, որովհետև էդ էլ կա, որ նախագծեր են լինում, որ մտածում ես, լավ, դա ինչքանով է իրատեսական։ Այսօր ինձ համար ակնհայտ է, որ Կենտրոնական Ասիայից Եվրոպա մի ապագայում մի X պահի անպայման ջրածնի, կանաչ ջրածնի խողովակաշար է գալու։ Հիմա Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը եւ սահմանի բացումը նշանակում է այդ պոտենցիալ խողովակաշարը եւս մեկ լրացուցիչ երթուղու հնարավորություն ստանա, որը ձեռնտու է եւ մեր տարածաշրջանի երկրներին եւ Եվրամիության երկրներին, եւ այսօր գիտեք ինձ Համբուրգում գործարար համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ ես մի միտք ասացի, ասացի, որ տեսեք, օգոստոսի 8-ին քաղաքական կարևոր որոշում կայացվեց եւ քաղաքական առաջնորդություն ցուցաբերվեց, բայց ես հիմա զգում եմ, որ տնտեսությունը մեզ, այսինքն քաղաքական գործիչներից վազանցում է։ Այսինքն մեկ այդ լինում է, չէ, որ Սևանի մայրուղով քեզ համար քշում ես, մեկ է տես մի հատ ավտո եկավ, սենց արագ վազանցեց, անցավ։ Հիմա ես զգում եմ, որ տնտեսությունը քաղաքականությանը վազանցում է, եւ դա շատ լավ նորություն է։ Շատ լավ նորություն է, որովհետեւ այդ տնտեսական կապերը եւ տնտեսական հետաքրքրությունները, որոնք Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում եւ ավելի լայն համատեքստում ձևավորվում է, դրանք կայունության եւ անվտանգության ամենահուսալի երաշխիքն են, որովհետեւ երբ որ տարածաշրջանի բիզնեսները սկսեն իրար հետ փող աշխատել եւ ամեն մեկը իրանց երկրներին բերել լրացուցիչ եկամուտներ, այդ ժամանակ երկրներից ոչ մեկը մյուս երկրի ապակայունացման եւ ընդհանրապես տարածաշրջանի ապակայունացման նկատմամբ հետաքրքրություն չի ունենա, ընդհակառակը շատ մեծ հետաքրքրություն կցուցաբերի երկրների եւ տարածաշրջանի կայունության համար։ Եւ ես մեր գործարարներին քաջալերում եմ, որ իրանք այո, տենց գան եւ քաղաքականությանը, կներեք, ուզում եմ հասկանալի բառ օգտագործեմ ուղղակի, աբգոն անեն։ Դա շատ կառուցողական աբգոն է, սովորաբար աբգոնը վտանգավոր է լինում, այս դեպքում ամենահուսալի եւ լավ աբգոնն է, որ տնտեսությունը քաղաքականությանը գա եւ տարածաշրջանային տնտեսությունը գա տարածաշրջանային քաղաքականությանը աբգոն անի եւ իր հետևից այն ժամանակ ասում էի, որ հանդիպման ժամանակ այն ժամանակ մտածում էինք, որ տնտեսությունը կհրի քաղաքականությանը, հիմա տնտեսությունը կքաշի քաղաքականությանը, որը ավելի էֆեկտիվ է։